Չեմ կարծում, որ հիմա ինչ որ լարվածության մասին մտահոգություն կարող է լինել։ Սահմանին շատ հանգիստ է եւ պատրաստվում ենք ամանորին։ Այո, տոնական օրերին բնականաբար ծառայությունը ավելի զգոն է, բայց հաշվի առնելով նաեւ եղանակային պայմանները, քամին, բուքը, այլ մտահոգություններ ունի այսօր զինված ուժերը եւ մենք մեր առօրյա խնդիրներով ենք զբաղված։ Այսինքն հիմա քամին ու բուքն է խնդիրը։ Այո, այո։ Ինչ եք անում, բայց Բայց ունեք այդպիսի տեղեր հիմա այսօր։ Այո, եթե Երևանում կամ մեր մարզերում կամ հարակից մարզերում ձյուն չկա, ապա բարձրադիր հատվածներում կա ձյուն։ Մենք մինչև 3500 մետր բարձրության դիրքեր ունենք։ Դուք հաշվի առեք, որ այնտեղ ձյունը հալվում է միայն ամռանը եւ արդեն հոկտեմբերից կարող է նաև ձյան շերտ այնտեղ տեսանելի լինել։